Բարև բոլորին, ես շարունակում եմ իմ վիդեո դասերի շարքը, ես այսօր անդրադառնալու եմ, թե ինչ համակարգիչ գնենք 3D Max ծրագրի համար։ Իհարկե մեծամասնությունը իմ հետևորդների ուսանողներ են եւ ես վիդեոն ուզում եմ հենց իրենց համար կողմնորոշիչ լինի, մանավանդ որ իրենք ընտրում են նոթբուքներ, որպեսզի տանել բերելու հարցը խնդիր չունենան այդ առումով։ Նոթբուքների պարագայում նախ անդրադառնամ, որ 4 կարևոր դետալների մասին եմ ես խոսելու։ Այստեղ processor-ը առաջին ամենակարևոր դետալը, որ processor-ի մասով ասեմ, որ մինիմում պետք է լինի Intel ֆիրմայի նախ Ryzen չլինի, Intel ֆիրմայի A5 processor, մինիմում A5 processor, ցանկալի i7, մի 30% թանկա, ավելի միջուկների քանակը, բայց ավելի շատ լավագույն տարբերակը i9-ն են, i9 processor-ով։ Սա processor-ների մասին է, Intel ֆիրմայի ինչի, որտեղ ժամանակի առումով փորձված բրենդ է, որն շատ քիչ պրոբլեմատիկ խնդիրներ է առաջացրել միլիոնից, ասենք, տասնյակ միլիոններից մի հատ, երկու հատ Ryzen չի արդարացրել այդքան ժամանակի ընթացքում։ Դրա համար Intel-ն ենք խորհուրդ տալիս։ Այստեղից DDR5 սերնդի RAM օպերատիվ հիշողությունը, որը մինիմում 16 GB պետք է լինի, ցանկալի է DDR5 սերնդի, որովհետև ամենավերջի սերունդը եւ 35% ավելի է իր օգտակար գործողության գործակիցը նախորդ DDR4-ից գնայինով, բայց այդքան շատ էլ չի տարբերվում, 16 մինիմում GB, ցանկալի 32 GB, իսկ լավագույն տարբերակ 64 GB, բայց նոթբուքների պարագայում ինչքան իմ տեղեկություններով Հայաստանում 64 GB RAM-ով նոթբուք ես դեռ չեմ հանդիպել, բայց միգուցե կլինի։ Այսպես գանք այստեղ վիդեոկարտան նոթբուքների պարագայում նորից մինիմում գոնե 6 GB, կարելի դա նույնիսկ 4 GB-ն էլ մինիմում կարելի ամենացածրը հաշվել, 6-ը ցանկալի, 8 GB-ը լրիվ հերիք է ուսանողների համար եւ աշխատելու ընթացքում էլ 8 GB-ը բավականին ահագին գործեր կարելի է կատարել դրանով։ Ծանրությունը, սցենայի ծանրության ժամանակ, այսինքն այստեղ վիդեոկարտի կարևորությունն այն է, որ մեկնիկը ասենց կտրտվելով չի շարժվում, էլի, այսինքն viewport-ում մեր սցենան շարժելու ժամանակ վիդեոկարտայի շնորհիվ մենք ավելի սահուն ենք անցում կատարում viewport-ում տեղադաշտերից դիրքերի փոփոխություններ կատարելով։ Processor-ը օպերատիվ հիշողությունը ասեցի, հա, օպերատիվ հիշողությունը, եթե ընտրենք ստացիոնար համակարգիչ, բնականաբար կարելի է զարգացնել ոչ միայն 3264, նաև կարելի է մինչև հասցնել 128 GB, եթե իհարկե այդքան մեծ պրոյեկտների հետ եք աշխատում, կարելի է 128 GB, այսինքն 4 հատ 32, 4 հատ սենց 32 GB հանոց RAM տեղադրվի։ Իհարկե, եթե մայրպլատան այդքանի հնարավորություն ունի, բնականաբար այս վերջի սերնդի մայրպլատաները ունեն դրանք այդ հնարավորությունները։ Այսպես, մեկ գանք անդրադառնանք հիշողությանը, կուտակիչը, այսին SSD-ն, այստեղ վիդեոկարտից անցնենք SSD, ուրեմն այստեղ Amazon-ի մեջ եմ բացել, ես SSD նկարներով ցույց տամ, սրանք օրինակի համար լավագույն SSD-ների մեջ Samsung-ն է, այնտեղ կան լավ ֆիրմաներ, էլի EJET-ը, օրինակ Kingston, դրանց միջից ընտրելով քանակի առումով 1 TB-ը ոսկե միջին կարելի է լինել, նավազագույնի մասին եմ ես խոսում, նույնիսկ 512 GB-անոց, ասենք, SSD-ն բավարար է մինիմումի համար,
ցանկալի է 2 տերաբայտը նույնիսկ ավել, ինչքան ավել այդքան մեզ օգուտ է, ցանկալի է պրոցեսորներն 3D Max ծրագիրը այն ծրագիրն է, որ ցանկացած դետալ ինչքան ավել, այդքան օրինակ պրոցեսորը ինչքան հզոր, այդքան ռենդերինգի process-ը կարճ կլինի, այսինքն շուտ տեղի կունենա, շուտ 3D սցենան նկարի կարող ենք վերածել։ Այդպես նոթբուքների մասով ասեմ, հա, այստեղ եթե ստացիոնար համակարգիչ ենք վերցնում, այստեղ ունենք մենք մի հատ լավ հետաքրքիր նորություն, որ իհարկե Asus-ի, Amazon-ի կայքը բացեց, այստեղ առաջինը որ բերեցի, այստեղ հայկական խանութներից էլ է բերվում այստեղ Asus Pro Art 27 դյույմ 2K-ով կա, այս նույնից կա 4K, սա պրոֆեսիոնալ դիզայներների համար նախատեսված մոնիտոր է, այսպես մոնիտոր, եթե ստացիոնար համակարգիչ ենք վերցնում, բնականաբար մոնիտորն էլ ենք հաշվում, որպես 5-րդ գլխավոր, ես 4 հատ էի ասել, 5-րդ կարևոր ոնց որ ասած էլեմենտը, դետալ, որն ամենակարելի ասել աչքի համար եւ ուշ հոգնեցնելու համար, այստեղ անպայման իհարկե ես նկատի եմ ունեցել, որ IPS էկրան լինի, որ ինչ դիրքից որ նայենք, մենք նույն նկարը նույն որակով տեսնենք, այսպես, ուրեմն իսկ նոթբուքների պարագայում ինչ ֆիրման ես, ինչ բրենդի եմ խորհուրդ տալիս, ցանկալի է Asus, Dell, HP, դրանք կարելի ասել ժամանակի ընթացքում փորձված շատ քիչ կարելի ասել չեմ էլ նկատել, որ խնդիրներ տված այդ ֆիրմայով գնումներ, երբ ուսանողները կատարել են, միշտ այդ հարցումները կատարում ենք, որ հասկանանք, որ ֆիրման է շատ խնդիրներ ունենում, էլի, որ ֆիրմայի համակարգիչը նոթբուքները։ Ես իհարկե խորհուրդ կտամ, որ այս ոլորտում աշխատող մասնագետը նոթբուքից այդքան էլ չօգտվի, ավելի շատ ստացիոնար համակարգիչ ունենա, որովհետև այնտեղ նույն գնով ավելի հզոր համակարգիչ կարող ենք հավաքել։ Ամեն դեպքում նոթբուքի պարագայում այդպես, իհարկե Acer ֆիրմեն էլ կարելի է դիտարկել որպես 4-րդ հորիզոնականում, եթե Asus, Dell ու HP-ից հետո Acer-ն էլ կարելի է դիտարկել, լավ մոդելներ ունի, այդքանը, մեծ մասով ես ամենակարևոր տեղեկատվությունը տվեցի, թե ինչպես պրոցեսոր և RAM, OZU, այսինքն օպերատիվ հիշողություն, կուտակիչ, մեկ է վիդեոկարտա, դրանց մասով ասեցի, հա, ստացիոնար համակարգիչների դեպքում բնականաբար շատ ավելի հզոր վիդեոկարտա կարելի է տեղադրել, բայց մեծ ծենաների հետ, եթե շատ մեծ ծենաների հետ գործ չենք ունենում, 8 GB-ը նորից կարելի է համարել բավարար, 8 կա 12 GB, իհարկե գնային առումով վիդեոկարտան կարող է համակարգիչից թանկ արժանալ, ամենավերջինը օրինակ 5090-ը բավականին թանկ է, այդպես այսքանը այս վիդեոյի համար, կարծում եմ օգտակար կլինի, այսքան այս դասին, շնորհակալ եմ, հաջողություն ձեզ։